Ժելատինե դիմակը հրաշքներ է գործում, վերացրեք կնճիրները և սպիտակեցրեք դեմքը։ Կոսմետոլոգները խորհուրդ են տալիս դեմքի, ժելատինե, դոնդող, դիմակներ օգտագործել նրանց, ովքեր ցանկանում են մշտապես գեղեցիկ տեսք և թարմ տեսք ունենալ։ Նմանատիպ դիմակներ հաճախ օգտագործելու դեպքում մաշկը մաքրվում, թարմանում և ձգվում է։ Ժելատինը լրացնում է կոլեգենի անբավարարությունը, որն առաջանում է տարիքի հետ։ Այս դիմակները վերացնում են փոքր կնճիրները, սպիտակեցնում են դեմքը։ Ուշագրավ է, որ գեղեցկության սրահներում ժելատինը շատ են օգտագործում որպես հայտերի ձգմանը նպաստող միջոց, ավելացնում են շամպունների մեջ, ինչպես նաև կիրառում են եղունգների ամրացման համար։ Առաջարկում ենք ժելատինե դիմակի լավագույն տարբերակը, որի առավելությունները զգացել են հազարավոր կանայք։ Դիմակի պատրաստման համար անհրաժեշտ է 2 ճաշի գթալ եռացրած ջուր, 1 թեյի գթալ ժելատին, 2 թեյի գթալ բանանի խյուս կամ պյուրե։ Կրկնեմ, 2 ճաշի գթալ եռացրած ջուր, 1 թեյի գթալ ժելատին, 2 թեյի գթալ բանանի խյուս։ Խառնում եք ջուրը և ժելատինը, ապա ավելացնում եք բանանի խյուսը։ Դիմակն անհրաժեշտ է բարակ շերտով քսել մաքուր դեմքին, խուսափելով այն քսել աչքերի, շուրթերի հատվածում։ Դիմակը քսելուց հետո թուլացրեք դեմքի մկանները և սպասեք 20 րոպե։ Դիմակը լվացեք տաք ջրով և մերսումային շարժումներ կատարելով։ Այս դիմակի ամենօրյա կիրառության դեպքում ձեր մաշկն առավել խնամված կլինի։ Տեքստային տարբերակը, որպեսզի ուշադիր կարդաք կամ գրի առնեք, կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Ձեզ անսպառ գեղեցկություն և հաճելի օրեր։